2015 թվականի դեկտեմբերի 24-ին ընդունված 1555-ին որոշման մեջ փոփոխություններ կատարելուն, ասեմ, որ այս փոփոխությունով մենք ավելացնում ենք ընդհանուր հարկերը 9.3 միլիարդ դրամով, ծախսերը ավելացնում ենք 8.8 միլիարդ դրամով եւ դիֆիցիտը նվազեցնում է 465 միլիոն դրամով։ Ընդհանուր առմամբ, պարոն վարչապետ, ես հիմա կանցնեմ մի քանի ուղղություններով ինչ փոփոխություններ են անում, բայց սրանք այն ուղղություններն են ծախսերի, որը մի կողմից մենք բյուջեով կատարում ենք ծախսերը, սակայն մյուս կողմից դա հարկերով հետ է վերադարձվում։ Առաջի ուղղությունը դա ավելացված արժեքի հարկի վերադարձի հետ կապված ծրագրի գծով այլ դրամաշնորհների մասով ավելացնում ենք ծախսերը 4.4 միլիարդ դրամով։ Արտասահմանյան պատվիրակությունների ընդունելության ծրագրի մասով մենք մի փոքր խնդիր ունենք, այստեղ պետք է ավելացնենք ծախսերը 30 միլիոն դրամով եւ արտաքին աղբյուրներից ստացվող նպատակային վարկային ծրագրի գծով 4.6 միլիարդ դրամով մենք համաֆինանսավորումն ենք ավելացնում, որը որ ինչպես նշեցի, եկամուտների մասով հարկային պարտավորությունների շրջանակներում գալիս է նաեւ դառնում է հարկային եկամուտ։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություններ չկան։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ներկայացնում եմ կառավարության արձանագրային որոշման նախագիծը Հայաստան Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի նախագծի ցուցանիշներին փոփոխություններ կատարելու մասին, ասեմ, որ սահմանված կարգի մենք մի քանի ուղղություններով եկամուտներում եւ ծախսերում փոփոխություն ենք կատարում։ Եկամուտներում հիմնական փոփոխությունը դա վերաբերում է փոխարժեքի արդյունքներում առաջացված փոփոխություններին, քանի որ ըստ բյուջետային համակարգի մասին օրենքով մենք բյուջեն ներկայացնում ենք սեպտեմբերի 1-ի դրությամբ փոխարժեքի հիման վրա հաշվարկված բյուջետային ցուցանիշների մասով, իսկ այնուհետև քննարկումներից հետո եւ ազգային ժողովում վերջնական քննարկման ներկայացնելու համար մենք ներկայացնում ենք նոյեմբերի 1-ի դրությամբ փոխարժեքի ցուցանիշի հիման վրա հաշվարկված բյուջետային ցուցանիշները, դրա մասով մենք եկամուտների մասում ունենալու ենք շուրջ 11 միլիոնի նվազեցում, ամբողջությամբ ԱՄՆ դոլար եւ եվրո փոխարժեքի փոփոխություններ կատարվում։ Նույն չափով մենք փոփոխություն, քանի որ բալանսավորված պետք է լինի, բյուջեի ծախսային մասում ենք փոփոխություն նախատեսում, նվազեցում է ծախսերը այդքանով, բայց ծախսերի մեջ միշտ ծախսային բաշխումներ կատարվում է, դրա համար հիմք է հանդիսացել եւ մեր գործընկերների կողմից ներկայացված առաջարկությունները։ Պարոն վարչապետ, ես հիմա մեծ փոփոխությունները կասեմ, ամբողջությամբ փոքր շտկումները չեմ ներկայացնի ժամանակ խնայելու հետ կապված։ Ընդհանուր առմամբ առաջարկվել է պակասեցնել բյուջեի ծախսերը 16.1 միլիարդ դրամով, որից 13 միլիարդ դրամը ՀԱՀ-ի հարկի գերավճարների վերադարձման գծով ծախսերն են, այլ կապիտալ ծախսերի մասով 1.1 միլիարդ, գազի սարքների փոփոխության պայմանավորված 327.4 միլիոն դրամ է նվազեցում, մենք արդեն ծիգերի մասով այն շարունակական գործընթացի, որ ունենք արդեն ավարտում, այդ ծիգերի կրճատման մասով 295 միլիոն արդեն իսկ փոփոխությունը նախատեսում ենք, բայց ինչպես պարոն վարչապետ դուք նշեցիք, ընթացքում կլինեն եւս խնայողություններ, որը որ բյուջետային համակարգի մասին օրենքով մեզ հետագայում հնարավորություն կտա փոփոխություններ կատարենք, բայց այս պահին 295 միլիոն խնայողություն ունենք, դրա համար նվազեցվում է։ Առաջած ինչ վերաբերում է մեծացմանը, համաչափ նույն չափով խոշոր հոդվածներն են կառավարության պահոստային ֆոնդ ենք ավելացնում 8 միլիարդ դրամով, Արփասեվան թունելի հիմնանորոգման համար 1.9 միլիարդ դրամով ավելացվում են, նպատակային վարկերի եւ դրամաշնորհային ծրագրի գծով համաֆինանսավորումը 31 միլիարդ դրամով, աղետի գոտում բնականային ապահովման մասով շուրջ 590 միլիոն դրամով եւ այլն։ Ընդհանուր եկամուտներ եւ ծախսերը հետեւյալն են, եկամուտները պահպանվել են 1 միլիարդ 210 միլիոն դրամի շրջանակներում, որից հարկերը 1 միլիարդ 135 միլիոն դրամ, ծախսերը 1 միլիարդ 360 միլիոն եւ դիֆիցիտը պահպանվել է 150.1 միլիարդ դրամի շրջանակներում։ Նշեմ, որ մենք ունեցել ենք շուրջ 339 առաջարկ մեր падգամավոր գործընկերներից, որի համար շնորհակալություն ենք հայտնում։ Ուղղությունները ես իհարկե 334-ը չեմ ներկայացնի, պարոն վարչապետ, մենք առիթ կունենանք ազգային ժողովում մանրամասն քննարկենք։ Շրջանակը ասեմ, շուրջ մենք ունենք 97 միլիարդի եկամուտների ավելացման առաջարկ եւ 84.3 միլիարդ դրամի ընդհանուր ծախսերի
բարձրացման հետ կապված առաջարկ, ոլորտները սոցիալ նախարարությունում առաջարկել են 26.7 միլիարդ, կրթությունում 1.7 միլիարդ ավելացում, գիտությունում 39.7 միլիարդ եւ այլն։ Ասեմ, որ որոշ առաջարկներ պատգամավոր գործընկերների կողմից որ ներկայացվել են, դրանք արդեն իսկ ներառված են եղել բյուջե, մենք ունեցել ենք ծրագրեր, ուղղակի առաջարկը եղել է, որ նույն գումարները մի փոքր ավելի շատ տան։ Եղել են առաջարկներ, որոնք որ եղել են չպլանավորված կամ չնախատեսված ծրագրեր չեն եղել եւ առաջարկել են նոր ծրագրեր եւ նոր միջոցների հատկացում։ Մենք իհարկե մանրակրկիտ պատասխանել ենք բոլոր առաջարկներին, հիմնական մեխը կայանում է նրանում, որ այնտեղ որտեղ մենք ունենք հնարավորություններ, պարոն վարչապետ, մենք փորձել ենք այդ հնարավորությունների շրջանակներում բոլոր հարցերը քննարկվեն, եւս մեկ անգամ ուզում եմ դա շեշտեմ, որ բյուջեն պետք է լինի բալանսավորված եւ եկամուտներին adekvat պետք է ունենանք ծախսեր։ Իհարկե պահանջները բավականին շատ են, բայց պետք է հաշվի առնենք, որ մուտքային մասը, որտեղից ենք ներառում, պարտքի կայունությունը կարևոր հանգամանք է եւ եկամուտների հավաքագրումը տնտեսական աճին համահունչ կարևոր հանգամանք է։ Ես այստեղ կառնեմ, պարոն վարչապետ, խնդրում եմ հաստատել այս արձանագրային որոշումը եւ 1 օր ժամանակ ենք խնդրում, որպեսզի վերջնական փոքր շտկումներ կա տեխնիկական բնույթի, դա ավարտենք եւ ուղարկենք ազգային ժողով քննարկմանը։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարցեր, առարկություններ։